շատ շատերը կռահեցի, եթե բեմը հարթակում մենակ եմ, ուրեմն շուտով բեմում շատ թեժ է լինելու։ Եվ այսպես stand up battle, դիմավորեք Տոմա եւ Չարենց։ Club. Նախ եւ առաջ շնորհավոր գալիք ամանորը, եկեք ծափարենք եւ բոլորս միմյանց շնորհավորենք։ Թող այս 2020 թվականը լինի լի հումորներով եւ տղերքով։ Բայց նկատել եք, չէ՞, այս նոր տարին մենակ տղերքի համար, այսինքն մենակ իրանք են օգտվում, վայելում, չէ՞, կանայք մենակ տանջվում են։ Ինչ ենք անում օրինակ մենք, առավոտից վազվզում ենք, գնում ենք խանութ առևտուրներն ենք անում, հետո ծանր-ծանր գալիս ենք տուն, ամեն ինչ սկսում ենք կտրատել, պատրաստել, սիրուն շարել եւ այլն եւ այլն եւ այլն, ու այդ ամեն ինչ հետ մեկտեղ մի հատ էլ հետևում ենք, որ մինչեւ 12-ը սեղանին մոտեցող չլինի։ Իսկ ինչ են անում տղերքը, առաջ գոնե բաստուրմա են կտրտում։ Հիմա էլ էլ չեն անում, բաստուրման արդեն կտրտած խանութից գալիս է տուն։ Իրանք լողանում են ու պրոստը սպասում։ Սպասում են 12-ը խփի։ Էդ է իրանց ամենամեծ գործը։ Տոմա, կարո՞ղ ես ասում Սի Դավիթում քո մասին էլ են գրել։ Չէ, ինչի՞։ Ես ինձ որ ձենով Տոման էլ ես, ինչի՞ ես ձենը քսե գլուխդ։ Որովհետև դժգոհ եմ, Չարենց, հասկանում ես, դժգոհ եմ, ես նոր տարին մեր վզին ա։ Դե եթե նոր տարին ձեր վզին ա, դուք էլ մեր վզին եք, Տոմա ջան։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Ում փողերով եք առևտուրանում, քարտը տալիս ենք, մտնում եք սուպերմարկետ, ոնց որ կազինո մտնեք, միչեվ վերջի կոպեկը չեք ծախսում, դուրս չեք գալիս։ Չեք հասկանում, որ դա կուտակային քարտ է, ոչ թե կուլտակային։ Այս Չարենց ասա, որ մենք ամեն ինչ շատ խելացի ենք ծախսում եւ ռացիոնալ, ոչ թե ձեր նման ափրցփր։ Տոմա, դուք եք խելացի ծախսում։ Դուք ֆինանսներ կառավարել ընդհանրապես չգիտեք։ Գիտեք, ասեմ, եթե չգիտես, մենք մինչև հիմա կին ֆինանսների նախարար չենք ունեցել։ Ա, գիտեմ, որ չենք ունեցել։ Դրա համար էլ Հայաստանի արտաքին բարդքը 7.5 միլիարդ դոլար ա։ Ինչ արեցիր։ Պորտը տեղը դրեցի։ Լավ։ Տոմա ջան, ո՞մ ա պետք ձեր այդքան առած առևտուրը։ Մենք մեկա ուտում ենք ձեր չստացված բլինչիկի լիստերը ու բաստորմի ծերերը։ Հա, մենք էլ ուտում ենք ձեր չստացված բարեկամների անհամ հումորները։ Գիտես, մեր ջանը քար ա։ Նու, սենց որովշի նայում եմ քեզ, ռագատկի քար ա։ Քանի՞ դուքանի տարեկան էի։ 39։ 39։ Լավ, մի 10 տարուց կխոսանք։ Ինչից։ Ռագատկի քարից։ Ոնց որ չափերդ անցնում ես։ Գիտես ինչ, Չարենց, լավ կլիներ, որ դուք էլ ձեր չափերը անցնեիք։ Մենի միսքան էլի։ Տոմա, բա մեր ջանը քարա, որ անընդհատ էսենք լսում, մի հատ էս տոլմայից քաշի տես ինչ համով է, ես իմ ձեռքով եմ սարքել։ Հա, ինչ կա, դա լասում ենք։ Բա մենք ինչի՞ չենք ասում, մի հատ էդ ռուլետից քաշեք, տեսեք ինչ համով է, ես եմ փողը տվել։ Ինչ։ Տարին մի անգամ մտնում եք խոհանոց, ամբողջ տարի գլուխ եք գովում։ Հա, դուք էլ մի անգամ բանակում ծառայում եք, ամբողջ կյանքներդ եք գլուխ գովում։ Լսի, գիտես ինձ ինչն է հետաքրքրում, այն թանգանոց սերվիսը, որ առնում եք։ Ինչ եք տարիներով պահում, ոբշե չեք օգտագործում, տենց դրած մնում ա։ Մեծ ով ասես չենք օգտագործում։ Տարին մի անգամ փոշին սրբելը օգտագործել չի։ Ո՞ւմ եք սպասում, որ գա, որ այդ սերվիսը օգտագործեք, ո՞ւմ դեմ եք դնել, Անգլիայի թագուին պետք է որ օգտագործեք, խի, խի։ Լավ էլի Չարենց, էլ մի սկսի, մենք որ չլինեինք, դու պրոստը կորած եք։ Այսինքն։ Այսինքն մենք որ չլինեինք, դուք ամբողջ օրը ճմրտված շորերով եք մանգալու։ Ազատը որ դուք գաք, մենք հիմա ոչ միայն հարթուկած շորերով ենք, այլ նաև հարթուկած գլխով։ Հա, բայց ինչ օգուտ։ Մեկա դուք ամբողջ օրը նստած եք դիվանին, մայկայով ու տելևիզորի ալիքներն եք փոխում։ Լավ են կանում։ Լավ կանեի, գոնե մեկ-մեկ այդ մայկան էլ փոխեիք։ Դուք ներես, որ մենք ձեր նման շոփինգամոլ չենք։ Օ, ճիշտ է, շոփինգը ձերը չի, ձերը շորինգն է։ Չէ, այդ որ գնում եք մոլ ու հերթով սկսում եք բոլորին շորել։
Սենց ուզում եք բոլոր ռազմերները փորձած լինեք, չէ՞։ Տոմա ջան, կարաս հանգիստ լինես, դու այդ խնդիրը չունես։ Իհարկե չունեմ, որովհետև ինձ համար շոփինգը ավելի կարևոր է։ Դե հա, շոփինգը ձեր սիրած զբաղմունքն է։ Դե ձերն էլ սիրածն է զբաղմունք։ Հա, տենց մտար, հա։ Դե չմտնեիք, որ ես էլ տենց չմտնեի։ Ընդհանրապես չարենց։ Տղամարդը պետքա մի հատ կնոջ ուշադրություն դարձնի, հասկանում ես։ Չէ, տղամարդը պիտի բոլոր կանանց ուշադրություն դարձնի, որ ավտո քշելուց չհելնեք վրներս։ Էդ ինչի, դուք կհելնեք մեր վրա, մենք ձեր վրա չենք հելնի։ Տոմա, դուք երբ պիտի հասկանաք, որ ավտոմեքենան մերն է, ձերը լվացքի մեքենան է։ Այն ժամանակ, երբ որ դուք հասկանաք, որ ֆենը մազ չորացնելու համար է, ոչ թե սվեչա։ Լավ, լսի, նոր տարի է, մի հատ եմ էլի բան ուզում հարցնել։ Այ դուք օրինակ ի՞նչ մոտեցումով եք մեզ հաց տալիս։ Այսինքն։ Այսինքն ի՞նչ է նշանակում կեր թե չէ մնալույա փչանա։ Դու որ չփչանա։ Դոմա ջան, դե եթե տենց է, դու էլ շուտ արագացրա ամուսնացի։ Չարենց։ Արի սրա մասին մյուս տարի խոսանք, հա։ Մյուս տարի կխոսանք ամբողջ։ Կհանդիպենք ես բեմում, կհանդիպենք 2020-ին։ Սպասեմ։